Դուք ձեր անցյալի ապագա հայելին եք։ Ձեր այսօրվա իրականությունը ձեր մանկության տրավմաների, չլուծված խնդիրների և գերակշռող տրամադրությունների ուղիղ արդյունք է։ Ամեն ինչ սկսվում է ամենափխրուն շրջանում։ Մանկության տարիներին մարդու կատարյալ ազատ ու քաոսային էներգիան արհեստականորեն դրվում է կաղապարների մեջ։ Երեխայի սոված բանականությունն ու հզոր ենթագիտակցությունը կլանում են ամեն ինչ։ Եվ հիշեք, նրանք կրկնօրինակում են ոչ թե այն, ինչ դուք ասում եք, այլ այն, ինչ դուք անում եք։ Եթե միջավայրի արժեհամակարգը ցածր է, հագեցած սխալ համոզմունքներով ու տոքսիկությամբ, մարդը մեծանում է հազարավոր անտեսանելի դիսկոմֆորտներով։ Եվ ամենասարսափելին այն է, որ նա նույնիսկ չի հասկանում, որ տանջվում է։ Որպեսզի կանգնեցնեք այս իներցիան, հոգեբանությունը ձեզ տալիս է միայն գործիքներ, ճիշտ հարցեր տալու համար, բայց պատասխանները դուք պետք է դուրս քաշեք ինքներդ ձեր խորքերից։ Դրա համար նախ պետք է կանգ առնել ներկայում, փոխել էներգիայի վեկտորը և սովորել տեսնել ներդաշնակությունը։ Իսկ այս ամբողջ հոգեբանական քաոսը մաքրելու համար կա մեկ հստակ ռազմավարություն՝ կիրառեք հայտնի կանոնը՝ բաժանի, որ տիրես։ Տրոհեք ձեր խնդիրները մասերի և դուք կվերականգնեք բացարձակ վերահսկողություն ձեր կյանքի վրա։